իմ մասին հարցերին թույլ տվեք չպատասխանեմ, որովհետև չեմ սիրում իմ մասին խոսել։ Եթե առհասարակ կադրային նշանակումների մասին, բնականաբար մասնագիտական կողմնորոշումը եւ մասնագիտական պատրաստվածությունը միշտ առաջին տեղում է, բայց եթե քաղաքական նշանակումների մասին ենք խոսում, բնականաբար քաղաքական կուրսի կրողը պետք է լինի մարդը, որովհետև եթե մարդը քաղաքական կուրսի կրողը չէ եւ չի հավատում այդ քաղաքական կուրսին, ինքը կարող է լինել անգամ աշխարհի լավագույն ինչ որ բանի մասնագետ է, բայց ինքը դա չի կարողանա իրականացնել։ Սա թերապանակրում էր այդ կուրսը։ Սա փիլիսոփայության մասին։ Հիմա ձեր մնացած հարցերը ըստ էության ինձ թվում է այս տրամաբանության մեջ պատասխանը։ Վանք հերոփյանակրում էր այդ քաղաքական կուրսը, պարոն Պապայան։ Մեր բոլոր նախարարները մշտապես կրել են այդ մի բանը տեղակալներից Անիս Սպիրյանի փոխարեն, օրինակ հիմա դա ինքը ազատված աշխատանքից, քանի նախ թափոր հաստիկ ունեք վարչության պետերի եւ տեղակալների ու ունեք արդեն ձեր աշխատակ կադրեր համապատասխան որ նշանակել։ Տեսեք, դրանք տարբեր ընթացակարգեր ունեն։ Վարչության պետերի համար քաղաքացիական ծառայության պաշտոն է, հայտարարված են մրցույթներ, հենց հիմա կհայտարարվեն շուտով նոր մրցույթներ եւ բնականաբար վարչության պետ դառնալու համար շատ կոնկրետ, այսպես ասած, պահանջներ կան, դրանք, որոնք վերաբերում են եւ փորձառությանը եւ վերաբերվում են գիտելիքներին, շատ կարևոր է, իսկ փոխնախարարների դեպքում դուք գիտեք, որ դրանք քաղաքական նշանակումով են։ Համակարգային կոռուպցիա, հա։ Ես երբեք դրա հետ չէի համաձայնվի։ Պարոն Պապայան, պարոն համակարգն է բանը։ Երբ օրինակ նախարարը կանանավորվում, փոխնախարարներ, աշխատակիցներ դրան կառուցում, ասում են կոռուպցիոն չարաշահումների գործը։ Դա ինչ է։ Դուք հիմա մեղադրանքներ եք հնչեցնում, որոնք հաստատում եք ինչ-որ բաներ, որոնք որ ես այդպես չէի անի։ Եկեք սպասենք դատաքննությունը կավարտվի, տեսնենք ով ինչ մեղավորություն ունի։ Կարող է պարզվի, որ օրինակ մի մասը մեղավոր են, մի մասը անմեղ են։ Մեկի մասով արդեն պարզվեց։ Դրա հետևանքները օրինակ կարող է լինել։ Այնպես որ ձեր ձևակերպումները մի փոքր ավելի է տեսնում եմ։ Չէ, ես կուզեի դուք ասեք ձեր դեպքում։ Ես համակարգային ինչ պիտի լինի, որ օրինակ ընդունեք, որտեղ համակարգային կոռուպցիա։ Ես կարծում եմ, որ էկոնոմիկայի նախարարությունում չի կարող լինել համակարգային կոռուպցիա եւ կառավարությունը չի կարող լինել։ Իսկ եթե առանձին պաշտոնյաներ կամ առանձին պաշտոն զբաղեցնող մարդիկ, որոնք չէ գործառույթ են ինչ-որ տեղում իրականացնում, ինչ որ բան այն չեն անի կամ գուցե կշարժահեն իրենց դիքը եւ պաշտոնը, ապա ես իհարկե բայց բնականաբար պետք է պատժվեն, եթե իհարկե նման բան կա։ Այստեղ սա սկզբունքային հարց է։